մենք հանդիպում ենք իրանց հետ, մի որը այդ փորձը ունենք, էլի իրանք սկսում են այնպիսի ոնց բարը չեմ գտնում հոմանիշը, այդքան հեգնական է, երբ որ գանգնում ա քեզ 5 կիլոմետր ձորի, որ ամբողջը սյուզին կվկայի, օրինակ թեղուտ ես այցելի, ունի չքնավ Ղարադանոցի ձոր կա, մի հատ հրաշքություն, գանգնում ես այդ հպարտությամբ քեզ ասում են, սա ամբողջը լինելու է ոչ ամբողջ, մարդ որը իր մեջ չկա այդ ամեն ինչը, այդ իր այդ ինչ խոսքը գաբեդություն, այսպես իրան հրճակած, իրան ասում ես լսի այդ պետություն, այսպեսի գործ, այսպեսի վնասը։ Քաջանի գոչատարը մենք հետամուտ ենք եղել, կվկայի Լևոնը, 5 տեղից վթար ուներ, արդեն, վթար, տարբեր տեղերից ստացվում է լսվում էլի ձորերի մեջ։ Ով գիտի դրա մասին, ոչ մեկ։ Իրազեկո մեծ պետություն, ասում ես այսպեսի խնդիրներ կա Սյունիքում, կամ դու ես լուծում, կամ արդեն հանրությունն ա լուծել, եւ հաստատ կլուծի հանրությունը։ Հիմա պետությունը արձագանք եղել է այդ կամաց-կամաց պիտի բարձրաձայնվի, այս սա խնդիրը դրա մեջ, ասում եմ, արը մի հատ նյութ նկարես, հալածեցին մարդկանց, հանեցին նյութը։ Այսինքն դրա համար մենք քիչ ոնց որ Լևոնը շատ իրազեկման խնդիր կա շատ լուրջ, որ մարդիկ պատկերացնեն, թե Հայաստանում սա բնակավանները այն ինչի որ ելելեն, ինչ որ սրտները ցավ մի հատ ծարի համար կամ մի հատ ծարի համար հարց են բարձրանում։ Ոչ, Հայաստանը գտնվում է աղետալի շատ լուրջ մահամերձ վիճակում, մանավանդ Սյունիքի մարզը։ Այդ պիտի մարդիկ իրականում տեսնեն այդ պատկերը։ Լուծումը տարբեր տեսանկյունից կարելի է։ Իրանց արմով հետ երևի լուծում է, մեր արմով հիմնականում լուծում չէ եղել, այլ 4-5 հատ, որ իրականում լուծում ստացել է։ Այսինքն մենք ազանգել ենք, գնացել ենք, ստուգանել ենք, վերացել ենք։